Ուֆ։ Մի բան պակասա, չէ՞։ Այ հիմա պատրաստ եմ։ Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր Կիրակի օրը ու այն, որ այնքան գործ ես ունենում, չես կողմնորոշվում, որն անես, որը թողես, հիմա իմ մոտ այդ վիճակն է։ Աշխատանքային օրերին մեծ գործեր չես հասցնում անել, միայն փոլ սրբել, ճաշ եփել, աման լվանալ դրանքա, իսկ այս ազատ օրերին արդեն բոլոր գործերը թափվում են իրար գլուխ։ Ու բացի դա, եղանակներ խանգարում գործանելուն, ցանկացած տիպի գործանելուն, ու դա էլ դեռ մի կողմ մեր այս անհավես իրավիճակներ խանգարում, անդրամադիր, մեր երկրի վիճակից ելնելով, այդ աղետների պահով ուզում եմ համբերություն ցանկանամ, մաղթեմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ դուժել են այդ աղետից, թե մարդկային կորստի առումով և թե ուղղակի ապրուստի ստեղծածի առումով։ Իհարկե շատ ցավալի է ու բոլորս էլ ցավում ենք։ Ինչ եղել, եղել է, հուսանք սրանից հետո գոնե միայն լավ լուրեր կլսենք, լավ նորություններ կունենանք, ու ես էլ բարձր տրամադրությամբ ձեզ կողջունեմ ու լավ հոլովակներ կներկայացնեմ։ Այս պահին այսքանը, մի տեսակ մտքերս խառնվեցին այդ թեմաներից խոսելուց։ Սիրելի հետևորդներ, եղանակը ոչ լավ, ոչ վատ է, հեռվում արդեն մառախուղ է, ինձ թվում է, այնպես ցույց կտամ, որ հենա, սարի գլխից արդեն մառախուղը մոտենում է, գալիս է դեպի գյուղ։ Ինչ անենք, ոնց անենք, օրս ոնց անցկացնեմ, այսօր պիտի հաց թխեմ, առաջինը դա է, որ պիտի խմորնանեմ, թողնեմ հասունանա, իհարկե մի քանի ժամ դատևելու է, մի կես ժամ խմոր եմ հունցելու, մի երկու-երեք ժամ թողնելու եմ հասունանա, ու որոշեցի խմոր հունցել նկարեմ, ա չէ, արդեն ունեմ ալիքումս էլի, 100 անգամ հաց եմ թխել, ես ինչ բանը թխեմ, էդ էլ եմ թխել, բա ինչ անեմ, ինչ չանեմ, ասի լավ, եկեք նկարենք հոլովակ մի օր գոհարի հետ, ճիշտ է, արդեն օրը վաղուց բացվել է, բայց տրամադրությունս նոր մի քիչ բացվեց ու որոշեցի, որ սկսեմ այն ձեզ հետ ու ավարտեմ այն ձեզ հետ, տեսնեք թե գյուղացու մեկ օրը ինչպես ասկսում ու ավարտվում։ Իհարկե փեջն արդեն վառեցի, որովհետև բավականին ցուրտ է, այսպես երկարաթև ենք հագնում ու դուրս գալուս էլ մի որևէ ուրիշ վերխ ենք հագնում վրայից, որ չմրսենք, ձմերվա նման փեջ ենք վառում ցրտի պատճառով, ու հիմա առավել ևս վառելու կարիքը կար, որովհետև պիտի խմոր հունցեմ ու դրա համար պետք էր ինձ ջուր տակացնեմ։ Վարգես փչացել է, էլեկտրական վարգա ունի, այն օրը միացրի, տվի, փշրեցի, չմիացավ, տվի, փշրեցի, փչացավ, վեճողակի չմիացավ, հիմա պիտի նորը առնեմ, որ ամեն մի բաժակ ջրի համար չբերեմ ու փեչը վառեմ։ Ջուրս արդեն վառարանին տաքանում է, ես էլ գնամ ալյուրս մաղեմ, գամ խմոր հունցենք, գնացինք։ Ժողովուրդ, խմորս հունցելու գործը մի քիչ հետաձգվեց, մոռացել էի, որ այսօր հեռավար դասի պիտի միանամ, այս տարի ես ավարտում եմ ու շուտով պիտի քննություն տանք, հենց այդ թեմաներով միանում ենք մեր դասախոսի հետ, ի դեպ ողջունում եմ Անգելինա Արշակյանին, Երևանից հեռավար միանում, այդպես քննարկում ու սովորում ենք մեր դասերը, գնանք մի պահ, այսքան փոքր պահ միանամ դասին, տեսնեք որ միանում եմ ու շարունակենք արդեն մեր առօրյա հոգսերը։ Իշքան էլ գործնեություն տավալես գվարջան, քո ամուսինն այս տմա մեքենան վարում և այլը, գալիս է տոն, այդ ինչ էլ որ ստանում եք, ամուսին տասմը, չէ այդ տիկին ճան, ինչքան գումար ենք աշխատել, ահա, ասում ես իպս գումար, ասում է, բայց քանը բեզին, այս քան զապճասն է, չգիտեմ մեզ ինչի գումարն է, որ դու գնում ես հագուստ ես առում, որ սիրուն երևաս, մեկ հապ ես անում, կամ չգիտեմ պետք ուզում ես շրտներ կես առում, մանիկյուր ես առում, դրանք սաղ ծախսեր են, գուարջան, այդ ամբողջը դու հաշվետու ես լինում, ում, քո ամուսնում, կազմակերպությունն է, երբ որ գործնություն է ծավալում, պարտադիր
Շուտ իմ թեմայով այդպես պատրաստվում ենք, պատասխանում ենք հաշվապահական հարցերին։ Ու քանի որ խմորս արդեն գուշանա, ես միացնեմ ուղակի լսեմ ու մի կողմից խմոր հնցեմ։ Արագ արագ ասեմ ինչ եմ անում սկզբից։ Մի լավ բուր աղեմ լքնում, քանի որ օրերը տաքացել են, մածուն եմ ավելացնում անպայման, որ դրոժով հացը, խմորիչով հացը շուտակ չանան։ Մի քիչ խմորիչ եմ լցնում ու այս ամեն ինչը ջրով սկսում եմ հունցել։ Անկատասազադրամ, եթե կարող ծախսեմ 100,000 դրամ, 100,000 դրամ կծախսեմ այն պարագայում, եթե ես օգտվեմ պարտքային, վարկային պարտավորություններից։ Աշիրներից հետո թեման գալիս է արդեն, նայք, փաստաթ խտավորումը, ինչ է փաստաթ խտավորումը, այ եթե մենք ուզում ենք հաշվարկը, մաշվատությունը հաշվարկենք շենքի, որ հաշվով ենք անելու, արդասվետ 12 հաշիրն մաշվատը նայք, այսպես ձևակերպում ենք հաշիրները։ Ժողովրդ, խմորս հունցեցի պրծա, բերեմ ծածկեմ, դնեմ մի կողմ ու դասին մնացածը նստած ու կենտրոնացած մասնակցեմ, որ մի բան էլ իմ գլուխը մտնի, թե չես ուշքս ծիզանը, ուշքս խմորում ու մի զատը լավ է չսկանում ավեշ մի բան։ Կմյանանք, չգիտեմ, մի 15 րոպեից երևի կվերջացնենք դասը։ Շուտ, իհարկե գործերը շարունակվում են, բայց քանի որ այսօր պիտի դուխով կամիացնեմ, հաց թխեմ, որոշեցի, որ ինչպես իմ ծանոթներն արդեն գիտեն, սառնարանս է մաքրեմու, մի հատ պաղաշտխեմ, պաղաշտխիլի հմար մենք օգտագործում ենք իհարկե ռեժան, եթե տանը կա հնացած ռեժան, այսինքն խի եմ հնացածը շեշտում, որովհետև թարմ ռեժանը այնպես էլ ենք ուտում, բայց քանի որ մի քիչ հնանում արդեն համու փոխում, արդեն պարտադիր պաղարջենք թխում։ Իհարկե կարանք նաև թարմ ռեժանով սարքենք, չասեք թարմ ռեժանով չի ստացվում, իհարկե ստացվում է։ Ու կամած մածում ունեի մի անմանում էլ, էդ էլ մի քիչ ջրով բացեցի, շատ չեմ ջրիկացրել, որ հունցելիս իզուր ջրին ալյուր չավելացնեմ։ Այսպես թանձրոտ, ձուն ու շաքարավազն արդեն թասի մեջ խառնել եմ, նոր ասեցի, վայ դա էս էլ ցույց տամ հետևորդներիս, անավանդ որ ասում են տնական, հին, ավանդական ուտեստներ, խմորեղեններ ներկայացրու, ես էլ մեծ սիրով։ Ժողովուրդ, ովքեր նոր են միացել ալիքիս, ես մոռանում եմ, որ անընդհատ հետևորդները շատանում են ու շատերը չեն նայել նախկին հոլովակներս, նախկիններում ասել եմ, բայց հիմա էլ կասեմ, ռեժանը դա տնական թթվասերն է, հում կաթի սերն է, որն առանց տաքացնելու, կաթը առանց տաքացնելու երեսին հավաքվում է, յուղային մասն է, դա առանձնացնում ենք ու մեր մոտ դրան անվանում ենք ռեժան։ Այնպես որ կարող եք դուք էլ պաղաշտել, բայց եթե ռեժան չունեք, կարող եք թթվասեր ավելացնել, սմետա, նույն ինքը սմետա, սկսեք ես էլ ենք համբույն, դա հլամտի կարեք։ Եթե ռեժանի մեջ կա, եթե բաղարջի մեջ կա շփոթված են մի տեսակ այսօր ռեժան, ուրեմն շատերի սիրած խմորեղ են նա, շատ են սիրում, հիշում, որովհետև հիմնականում են վաղ ծարերին զուտ բաղարջ են թխել ու սելի, որը պատրաստվել է, պաղարջը պատրաստվել է ռեժանով, իսկ սալին պատրաստվել է խոզի յուղով։ Բնականաբար, եթե եք համը զգում են խմորի մեջ, ուրեմն հիշում են իրանց մանկությունը, ցանկացածս այդպես են։ Մի լավ հարում եմ, համասեր զանգված ստացվի ու ավելացնում եմ ալյուրը, այնքան ալյուր, որ ստացվի պնդոտ խմուր, ոչ շատ փափուկ, ոչ շատ պիզ։ Սկսում եմ ավելացնել ալյուրը, բաղարջ լիքը մարդիկ կան, որ բաղարջին էլ են կաթ ավելացնում, ժողովուրդ, հիմնականում չեմ գցում, բայց հաստատ որ սառնարանում ունենայի, մի սուրճի բաժակ էլ կաթ կավելացնեի,
Այդպես հատուկ բաղադրատոմս ես չունեմ բաղարջի։ Գիտեմ, որ կա հատուկ բաղադրատոմս, բայց ես պատրաստում եմ ամեն անգամ, ինչ որ ձեռքի տակ ունենում եմ։ Պարտադիրը դա ռեժանն ու մածունն են, սոդան, ձուն, շաքարավազը ու ալյուրը։ Մի անգամ պատրաստել եմ խմորիչով, պահ, էն ինչքան էր համով ժողով։ Նա ուղակի թողնում ես, որ հասունանա, խմորը նոր պատրաստես ու գնդում ես, մեկ էլ գունդն ես թողնում հասունանա, բացում ես ինչ չափ, որ պետքա, ու այդպես էլ ես թողնում հասունանա ու մատները թետը կուտես, այնքան փխրուն ու համով, որ պատկերացնելու չի, անկեղծ եմ ասում։ Մի անգամ եմ այդպես պատրաստել, ճիշտ ասած ես այդ սպասել ու բաղադրատոմսերը այնքան էլ չեմ նախընտրում, որովհետև հունցի սպասի, բացի սպասի, ամբողջ օրը առանց այդ էլ գործներն ու այնքան շատ է, որ այդ սպասելը մի տեսակ դրանից ավելի շատ է սոգում։ Արդեն ձեռքով եմ հունցում, մի լավ հունցեմ, որ էլ ձեռքերից չկպչի, այդքան ալյուր ավելացնեմ ու սա էլ դնեմ մի կողմ հանգստանա, բայց հացի սխմորն էլ արդեն բավականին բարձրացել է, մինչև ես դա սարեցի, խմորս արդեն հասունացավ, ճիշտ ասած սուրճ էլ չեմ խմել այսօր, իսկի կարելի ասած հաց չեմ գերել։ Ժողովուրդ, տեսել իմ բաղարջի խմորը, մի հատ լավ մեծ կլոր բաղարջ կտխեմ, մենք ասում ենք բաղարջ, պյով, բմ փոխարինում ենք պյի, ու ստանում այսպիսի, լավ փակուկ խմոր, ձերքերից չկպչող, թողնում եմ թասի մեջ մի քանի րոպե հանգստանա, մինչև մի ուրիշ գործ անեմ, բայց կարակ մի անգամից խմորը պատրաստեք ու թխեք, այնպես չի, որ հանգստանալը պարտադիր է, պարզապես հանգստացած էլ ավելի համեղ ու լավն է ստացվում։ Եղանակն էլ բարեխառը, մեկ ունք հերեկի տմա, թվում ա թե սասելավ կգա, մեկ էլ տնում ես բացվել, արևը տվելա, բայց ամեն դեպքում հաստատ լավը չի։ Ժողովուրդ, ձեր մոտ էլ այդպես, որ տանը հացը պրծնում ա, կապ չունի նորեկ հաց կերել, թե շուտ սողացանում եք ու ուշքներդ հացի տոպրակի մեջ ալինում, այդպես ա չէ, ընդամենը այսքան հաց ունի։ Ճիշտ է, երեխաները սկերել կշտացել են ու համարյա թե հաց ստխելու վախտնա, բայց այն, որ չեմ էլ նստել հաց կերել ու ուշքս հացամանում էր, այս ցիկին ենք պատվանը։ Լույսս վառեմ, փակվում ես հաց գնա, որ լուսավորլի, ու այս անգամ ուրիշ բան եմ տանելու, ինչ եմ տանելու։ Կինանք ու ծույս տամ, թե այդ ինչն այդ սան։ Չորդ, ենքան համով այս մորաբան, մնումա կարանտացանը, գրացի ուչ, գրացի, ուղայ, բղարալի, ջորինի մորաբայա, այ, այսքան համով, մի հատ ուտեմ, այն որ համշաքարը տեղնա, համ էլ մի քիչ էլ թթվաշա, ուզում ես ասես, չպչպացնես, գիտեմ շատերին դուր չի գալիս, որ խրտխրթալով են ուտում, գրնդացնում են, բայց դե, նանը չոր ուտի, ծավ ուտի, ողջ, ընտիր, շատ համովա է, մի անգամ նարեք սկեսուր ենց ստանը մուրաբա էր կերել, սկեսուր սասմա, այս ծինարեք ճանկար ու ավարենի չունեք, սմայց ունենք տատիկ պատվալից բիրող չունենք, մի տանեմ վեր ուտեն եխեքս, համով համով, ըհը,
հացը հտնի ու սկզբզվի ու քնեմ թեզը հաստխեմ, գնանք։ Սիրում եմ, որ պարտադիր մեջ տեղը անցք եմ բացում։ Ու արդեն ես անցքը բացելուց երևում է փոփչելու է խմորը, թե չէ, ու չի կպնում։ Ջերուց ամենաբարձր ջերմաստիճանը երևի 300, ու թողնում եմ այնքան, մինչև Անուշ կարմրի։ Տեսեք, մրկած ամի քիչ, մենք կարմիր ենք ջերմ, չէ, ոչ թե արդարացնում եմ, այլ իսկապես, մենք հացն էլ ենք կարմիր սիրում, ժարիտն էլ ենք կարմիր սիրում, բոլոր խմորեղենների չոր են, ոչի մասերն ենք սիրում, ես էլ երեխաներս հաճույքով կուտեն, ես էլ հաց։ Ու կես էսպես տակ-տակ պանիրը դնես ու ուտես, ապրես, պահաշտան։ Լավ, անջատում եմ եցավոր խանը, մի քիչ տաքա, բայց դե ոչինչ, դնակով խոր չեմ գտրի, մինչև վերջ, այսինքն չեմ գտրի, այսպես կխազեմ ու այսպես կբացեմ։ Դա-դա-դա-դա, խվա, ես ինչ Անուշ, հոտ, տակնելա շատ սիրուն տխել։ Ընդիրա է, ընդիր, հելա տեսեք ես ինչքան բարձրա ու հում չի մնացեր, շատ լավն է, շատ։ Կամոց ես հետ միասին այստեղ, սա էլ կամերա իստեղը չպոխեմ։ Պապուկ, ընդիր, շատ համովա։ Իհարկե ես որ ինչ որ բան եմ թխում, մենակ չեն կուտում, հացս շուտ թխեմ, եթե մուտն ընկատ չլինի, մի կտոր վեր կունեմ ու կքինեմ Շուշի հետ կխմամ, գիտեք չէ, հարևան ենք սկեսուր ենց հետ, ու քանի որ սկեսուր ենք սեստեղ չեն, թե քորսկինն էլ հոյեստեղա, կգնանք մի կտոր բաղարջ կուտենք ու մի բաժակ սուրջ կխմենք, ես այսօր սուրջ չեմ խմելու, արդեն մուտքն ընկնում է, ճիշտ այդպես չեմ սիրում սուրջ խմելը, որ ասեմ, բայց ինձ թվում է սուրջը չենք խմում հենց սուրջի համար, դա խմում ենք երևի նստել հանգստանալու կամ երկու բառ խոսալու համար, ըստ ինձ, ու որ նոր էր ամուսնացել տեքրս, ես այն վաղ ընդհանրապես չէի խմում, հիշում եմ, որ ինչ գործանում էինք, ասում էին կոֆեի ժամնա, ով կոֆե ախմում կե, սաղ կոֆե խմողներով գնում էին կոֆե խմելու, ես մնում էի, չասեմ ինչի նման գլուխ սկաղ, մեկ երկու ասեցի, ես էլ եմ կոֆե խմում, պա, ու այդ վաղտից հասկացա, որ սուրճը միայն պատրվակը հանգստանալու, բամբասելու ու ասել խոսալու համար, այդպես ա, չէ, չէ, բայց հիմա չեմ խմել, երևի այդ նստելու կարիքն էլ ունեմ ու իրոք սուրճի կարիքն էլ ունեմ, հիմա իրոք ավարտեմ ու գնամ, ես սիրուն բաղարջի սուտիլով կինեմ։ Հիմա մինչև հացիս թխելը ուզում եմ մտնենք յութուբ, տենանք հետևորդնից ես ինչ պենի են, ով կա չկա, ինչ անում։ Սիրելի հետևորդներ, սրանք էլ իմ մեկնաբանությունները, Էմա Արուստամյան, Գոհար ջան, անհամբեր սպասում եմ հոլովակներին, ավելուկի դառը տեսակին շեպ ենք ասում, պատահել է շուկայից գնել ենք այդ դառը ավելուկը, ես գինը միշտ գրում ա, ուղակի էստեղ յուսր ե իննը չգիտեմ, իր նկարն էլ կա, անունը չի երևում, բարև Գոհարս, իմ բարի, իմ համեստ, իմ ղոչաղ, իմ անզուգական Գոհար ջան, ամեն հոլովակը մի պահ ինձ ուզում ա, նորը սկսում եմ ուշքի գալ, հիշեցնում ես մեր ամեն մի մանրուն, քեզ գովասանքը շատ քիչ ա, շնորհակալ եմ շատ, անչափ, բարև Գոհար ջան, ես ուր ես, երբ ես այդ հումսարը նկարահանես, կարոտել ենք, Միսակ Մանվելյան, շուտով սարել կգնանք,
մի քիչ գործներս խառներ, քանի ինչքան ժամանակա չենք գնացել։ Ուրեմն ձեզ Լիլիթ Համբարձումյան, Գուհար ջան, ողջունում եմ ձեզ, ես մեծ բավականություն եմ ստանում ձեր վիդեոները նայելով։ Բարի նախանձո եմ նայում, սիրում եմ գյուղի կյանքը, կարոտով եմ նայում, բայց չունեմ հնարավորություն գնալ մի քանի օր մեր գյուղում, կարոտս առնեմ աշխատանքի պատճառով, քաղաքի փոշուց և մեքենաների թունավոր գազերից բացի ոչինչ չենք տեսնում, իսկ ձեր վիդեոներով մի փոքր կտրվում եմ քաղաքից, ճիշտն ասած երևի մի ամիսա ձեզ գտել եմ ու օրվա մեջ մի քանի վիդեոներ եմ հասցնում դիտել, մի բան պատմեմ, կիրակի օրը ընկերուհիններիս հետ հանդիպել եմ ու ամեն մեկը պատմեց, թե ուր էր գնացել, ինչով էր զբաղվում, ես ասեցի սար եմ գնացել, բոլորը նայեցին ինձ, ասեցին ինչ սար, պատմի ձեր մասին և այդ պատմեցի ձեր մասին, այդպես ագրված, և այդ պահին հասկացա, թե ինչ հետաքրքրությամբ էի նայում, որ կարծես ես էլ էի ձեր հետ, շնորհակալ եմ շատ։ Այն այդպես բազմաթիվ մեկնաբանություններ, սիրելի հետևորդներ, դե ասեք տեսնեմ յուրաքանչյուրին, եթե ժամանակ տրամադրեմ ու պատասխանեմ, ինչքան ինձ մի օր վատեղ ներկու օրա պետք, մի օրը պիտի լինի 48 ժամ, որ ինձ հերիքի, այսօր եմ դրել հոլովակս ու արդեն 100 մեկնաբանություն կա, 9000 ավել պրասմոտր կա, ինչ անեմ, չեմ հասցնում։ Սա էլ իմ օրվա մի մասը, իհարկե ձեզ հետ ընդամենը մի քանի մեկնաբանություն կարդացի, բայց դե դա շատ-շատ է, չեմ ուզում ձեզ հոգնեցնեմ դրանցով, հաստղեց, չէ համար է, հացիկներս էլ, այ եսպես, մեկը մեկից փափուկ, մեկը մեկից սիրուն, այստեղ կադրում տեսա, որ այստեղ երևում է ու չեմ կարող սա ձեզ ցույց չտալ, եկեք Շամշադինի համի տանք, սա խաղա, խաղաքարտերով խաղեր են, բարեր են, որը որ շուտով լույս կտեսնի, կարելի այդպես ասել, 200 խաղաքարտ, լավ, եկեք փակագծերը չբացեմ, շատ հետաքրքիր բոլոր շամշատնեցուն ցամարա, որովհետև մեր բարբարովա ու ուրիշ մեր բարբարին անծանոթ մարդիկ դա չեն կարող խաղալ, մանրամասները կլինեն հաջորդ հոլովակներից մեկում, որտեղ որ ամբողջական արդեն խաղը տուփով պատրաստ կլինի, ես էլ ես, սիրելի հետևորդներ, ուզում էի գնայի սուրճ խմեի, մեկ էլ որ իմանակ ժամը արդեն 10-ն է, այս ժամին էլ ոչ մի տեղ գնալ պետք չի, մնում է որ փարթուք սանեմ ու քնեմ, հաց ստխվեց, հանեցի, ճաշս արդեն պատրաստ, երեխաններիս է սպասում, քանի որ եղանակն էսօր մի քիչ բարենպաստեր, դուրս են եկել խաղալու ու փողոցային լույս էր կամիացրած, նոր զանգեցի, արդեն գալիս են, այսօրս առանց սուրճ խմել անցկացրինք, այսինքն առանց բամբասանքի, բայց հաջորդին, որպիսի չմնամ առանց սուրճի, մի բաժակ սուրճ եմ դնելու ու ձեր հետ միասին նստեմ ու խմեմ, ձեզ հետ էլ կբամբասեմ, ինչ ասեմ սիրելի հետևորդներ, մեր օրը միայն այսքան ներկայացրածով չի ավարտվում, պատկերացրեք ես քանի հետել անասուններն էստեղ լինեն, այգի մշակենք, քիթ սրբել ու ժամանակ բարի զբոնի մաստով չեն կունենա, լավավոր սարում են, լավավոր այգի չեմ մշակել, թե չէ մի երկու իրեք հատելա գոհարա պետքը մի տանը, ես կողմը եմ, թող պիրի, չէ կատակը մի կողմ, ավելու կսել էստեղ կախած, չորանում է, էդ էլ ցույց տամ, կարճ, մի եփելու զորով էլի, մի աման կդնենք, մի աման կդառնա, որ եփվի, հույս ունեմ, որ կգնանք սար ու ավելուկ կքաղենք անպայման, դե ինչ սիրելի հետևորդներ, ովքեր նոր են միացել ալիքիս ու նրանց դուր են գալիս իմ հոլովակները, խնդրում եմ բաժանորդագրվեք, լայքեք հոլովակներս և գրեք մեկնաբանություններ, սիրով կսպասեմ նոր հետևորդների, և ինչ ասեմ մեր հայրենիքին, ամբողջ աշխարհին մաղթում եմ խաղաղություն, ցանկանում եմ այսպիսի աղետալի դեպքեր չլինեն, որ մենք միշտ ուրախ տրամադրությամբ լինենք, չնայած դա բացառվում է, որովհետև
մի խնդիր մյուսի հետևից է գալիս, բայց հուսանք, որ մի օր լավ պայծառ լուսավոր Հայաստան կունենանք ու ոչ մեկ չի մտածի վաղն ինչ ա լինելու իր երկրի հետ, որովհետև վստահ ենք լինելու, որ ամուրը, պինդա, լավնա ու էստեղից ոչ մի տեղ չենք գնալու, պահելու ու շենացնելու ենք մեր հայրենիքը։ Բոլորիս համբերություն, բոլորիս կապույտ երկինք, մնացեք բարով, սիրում եմ բոլորիդ, հաջողություն։ Սրեցի։